կարծես թե բավականին մեծ գումարներ են նախատեսում հատկացնել ապրիլի 5-ին կայանալի քանդրակվեի համար, որքանով է նպատակահարմար ըստ ձեզ, քանի որ ներկայիս իշխանությունները բազմիցս հայտարարել են, որ այսպես ասած բյուջեն դատարկ է եւ այլն։ Իմ կարծիքով ընդհանրապես նպատակահարմար չէ, հատկապես երբ բոլորս գիտենք, թե ինչի համար է արվում այդ հանրակվեն։ Այդ հանրակվեն արվում է օրվա իշխանության քիմքին հաջո սահմանադրական դատարան ունենալու համար, եթե այս հանրակվեն արագ նախաձեռնվեր, ինչ որ լուրջ իրավական խնդիր կամ պրակտիկ խնդիր վերացնելու համար, գուցե կարելի էր մտածել, արժե այդ գումարը ծախսել այս ուղղությամբ, թե ոչ, հատկապես ձեր նշած սուղ ֆինանսական վիճակի պայմաններում, բայց հիմա դա բացարձակապես անհիմն ծախս է։ Համացանցում հանդիպեցի մի քանի ուրեմն դիտարկումների առայն, որ աղետի գոտում շատ ու շատ լուրջ խնդիրներ էր հնարավոր լուծել այդ 2.5-ից 2.7 միլիարդ դրամով, եւ պատկերացրեք, այդ գումարը ուղղվում է ոչ թե այդ խնդրի լուծմանը, այլ իշխանություններին հաճելի սահմանադրական դատարան ունենալու, ընդ որում ոչ սահմանադրական, ոչ օրինական ճանապարհով սահմանադրական դատարան ունենալու։